Շրջափակված Արցախի մայրաքաղաքի հանրապետական հիվանդանոցում առավոտյան մահացել է ծայրահեղձանր վիճակում գտնվող 42 տարեկան մի տղամարդ։ Նա 15 տարի հեմոդիալեզ էր ընդունում։ Այս օրերին Երևան ստուգման պետք է գար։ Հիմա դու պետք է գնար այլ ստուգման, ինքը ցավոք սրտի գտնում էր 15 տարուց ավել հեմոդիալիզի վրա եւ ինքը ուներ տարբեր դեկոմպենսացված վիճակ։ Բլոկադայի 8-րդ օրը առաջին անգամ ադրբեջանցիները մի պահ բացել են Լաչինի միջանցքը։ Սրտի շտապ վիրահատության կարիք ունեցող 62-ամյա Արցախցուն տեղափոխել են Երևան։ Շտապօգնության մեքենան ուղեկցել են ռուս խաղաղապահները, Կարմիր խաչի ներկայացուցիչները։ Տրվել է ցուցումներ, որը պետք է տեղափոխվեր նոր բարձրաշխական կենտրոն եւ իրականացնել բաց եղանակով վիրահատություն։ Ստեփանագերտի հանրապետական հիվանդանոցի տնօրենի խոսքով Երևանից գորի շտապօգնության մեքենա է մեկնել։ Դրանով հիվանդին տեղափոխել են Երևանի նոր բարձրաշխական կենտրոն։ Բժիշկները որոշել են Արցախում շարունակել 4 ամսական երեխայի բուժումը, որի կյանքին վտանգ է սպառնում։ Երևանյան մեր կոլեկաների հետ խորհրդակցելուց հետո մենք որոշում ենք կայացրել բուժումը սկսել Արևիկ բուժմի ավորդին։ Երեխային ախտորոշվել է վիսցերալ լեշմանիոզ, նախկինում նման ախտորոշում ունեցող հիվանդներին անմիջապես տեղափոխել են Երևան, բայց Արևիկ բուժմի ավորման տնօրենի պնդմամբ, քանի որ հիմա ճանապարհը փակ է, Ստեփանակերտում շաբաթ օրը սկսել են երեխայի բուժումը։ Այս պահին տեղափոխումը կարող է վտանգավոր լինել փոքրիկի կյանքի համար։ Նույնիսկ բաց ճանապարհի պարագայում բժշկական ցուցումով պետք է հասկանալ, ինքը ունակ է տեղափոխությունը առանց խնդիրներ տանելու, թե ոչ։ Արևիկ բուժմիավորման վերակենդանացման բաժանմունքում գտնվող մյուս 9 երեխաների կյանքին վտանգ չի սպառնում։ 11 հիվանդ շարունակում է բուժումը Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցում, նրանցից 4-ը ծայրահեղ ծանր վիճակում են։ Արցախի հիվանդանոցներում շարունակում են հետաձգել պլանային վիրահատությունները։ Առաջին բուժօգնության համար անհրաժեշտ դեղերի եւ բժշկական պարագաների պակաս հիմա չկա, բայց պաշարները սպառվելու եզրին են։ Դեղերն աշատ դժվար գտնելը, գնում ես ահագին հերթերը եւ չես կարողանում ուզածդ տեղը առնես, որովհետեւ ասում են վերջացել է։ Մեկը դա քիչ է։ Ստեղծված իրավիճակից երկու ելք կա, կամ մնալու պայքարել, կամ հեռանալ։ Կաշենի հանքավայրի աշխատողների հետ հանդիպմանն ասել է Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը։ Նրա խոսքով պետք է խելացի լուծումներ գտնել ու պատրաստ լինել պայքարի։ Պատերազմը շարունակվում է։ Պատերազմի մեջ նույն պայքարն է գնում, ուղղակի ուրիշ ձևերով մենք պետք է իսկապես դառնանք հարավ եւ Արցախի պետնախարարը համախմբման պայքարի կոչ է արել նաեւ Մարտունիի բնակիչներին, ասել, որ շրջափակումը արցախցիներին ավելի է համախմբել։ Ամենից չեն կարա անենք ինչ ունենք, ուզենք մենք ռուս ենք դառնում, այս ռուսքում կա որոշումներ կայացնող, իրականացնող եւ պարտականացնել կատարող մարդիկ։ Խորհրդարանի պատգամավորների հետ Մարտունի մեկնած պետնախարարը վստահեցրել է, իրենք գործ են անում, նոր ծրագրեր ունեն։ Հասկանալու է դա։ Գանեմ Օֆսիսյան, Հայլուր։